Երեխա ինքնացրել ես։ Հիմա եմ քնացնում։ Մենք գիտենք, թե որքան կարևոր է զգալ հարազատների ներկայությունը, եթե անգամ դրանք հազարավոր կիլոմետրեր հեռու են։ Ահա թե ինչու մենք առաջինն էինք, որ կառուցեցինք նույն գերարակ ցանցը մեր ողջ ծածկույթում։ Այսօր մեր բաժանորդները վայելում են կապի նույն որակը, ինչպես Երևանում, այնպես էլ հեռավոր Կաչաչկուտ գյուղում։